Juste cognac et vodka. Arach, Ziran. Tout Tatiarach. Tout à l'heure. Je dois quel outil de Mamajan. Հարսանիքը եղավ այստեղ հայկական ասենք տրադիցիաներով, սովորույթներով, հայկական հյուրերով, ինքը մենակ էր։ Կարելի ասել իմ ծնունդներ հրավիրել էին հյուր, ֆրանսիացի հյուրով։ Հանդիպել ենք Ֆրանսիայում 2004 թվականին։ Ես գնացել էի այնտեղ ուսանողական ծրագրեր կային այն տարիներին, ուսանողական ծրագրերով գնացել էի այնտեղ աշխատելու, նաև ասենք լեզուն զարգացնելու համար։ Այդպես մի երեկոյան դուրս ենք գալիս, կարելի ասել քաղաքի կենտրոն ընկերներով մի բաժակ, ասենք մի բան խմելու, այդպես բարում հանդիպում ենք։ Ինքը ուղղակի միացեն ժպտում է, այդ իր ժպիտը ես էլ ժպտում եմ։ Իրան ասում կարելի ասել ժպիտով եմ պատասխանում։ Ու այդպես ինքը մոտենում է հետո ինձ հարցրեց որ երկրից ես, որտեղից ես։ Երբ որ ասեցի Հայաստանից եմ, ինքը մտածեց ես իրան ձեռ եմ առնում, կատակ եմ անում։ Ինքը ինձ ասեց ոնց Հայաստանից, ասեցի Հայաստանից, բայց տենց երկիր կա, ասեցի կա, երկիրը կա, գոյություն ունի։ Juste avant de partir à Biarritz en fait. Je cherchais l'Arménie sur la carte du monde qu'il y avait sur mon bureau d'écolier et je trouvais pas l'Arménie, donc j'ai dit bon c'est une blague, c'est pas possible, c'est une blague. Puis je suis parti et puis après j'ai réfléchi, on avait un atlas, l'atlas, vous avez ça? Atlas ունենք, այո։ Ouais. Et là j'ai cherché l'Arménie. Երկու ամիս հետո նոյեմբերի ես պետք է վերադառնայի Հայաստան, արդեն իմ վիզան ավարտվել էր, պետք է գայի։ Ինքը որոշեց, որ ինձ պետք է բերի մինչև գնացքի կայարանը ճանապարհի։ Ու գնացքի կայարանում այդտեղ երևի կարելի ասել ուժ հավաքեց։ Ասեց գնա Հայաստան, ես քեզ հիմա ոչ մի, ասենք ես քո պատասխանին դեռևս չեմ սպասում։ Գնաց Հայաստան, ես այնտեղ քեզ կզանգարեմ, դու ինձ այնտեղ կպատասխանած կտաս, կուզես ամուսնանալ ինձ հետ։ Ու գնացքը գալիս է։ Գնացք եկավ, ես նստել եմ գնացք ու գնացել։ Այդպես այդ կարտочкայով գալիս եմ տուն, երեկոյան մեր տանը հավաքված են տատիկ, պապիկ, քերի, օպա, բոլորը տանն են։ Ու ասում եմ, այդտեղ եմ հայտարարում, ասում լավ, ես երկու եմ ասում կարտ ունեմ։ Մի ուղղությունը տանում եմ Հայաստան, Երևան եմ մնում աշխատելու, ասենք կարիերան այստեղ զարգացնելու համար, իսկ մյուսը, ասենք, սիրտն է կանչում։ Ու այդտեղ տատիկս լացում է, բան ֆրանսիացի, գիտեսնես, իրանք օգտագործեն, հետո դու ինչ ես անելու, դեն հայկական տրադիցիոնի տատիկներից էր, մնա հայ, այստեղ քիչ են հայ տղաները, ավելի ասենք անվանական ընտանիք, բան, ասում չէ, լավ է լինելու տատի, ինքը այդ կերպարը չի, իրան որ տեսնես, ինքը թափանցիկ է։ Քերուս տղան մի երկու օր մեր տանը մնաց, որ համոզեն, որ իրան ասա, որ ինքը շարունակի իր ճանապարհը, դու այստեղ մնա, դու չես ապրի Ֆրանսիայում, դու այն սիրտը չունես, որ Ֆրանսիայում ապրես։ Այդ որ ինքը զանգեց, լրիվ մոռացա։ Ինչ խորհուրդ էին տվել, ինչ ասեցին, մոռացա։ Ասեցի կգաս, ասեցի հարի Հայաստան, մենք այստեղ կամուսնանանք։ Ասա հայերեն կասես կնկարում, ինչ չեմ ասի։ Այս ուզում դու։ J'ai pas envie. Ah, quand c'est en novembre. Non, ne sois pas gêné, tu peux le faire. C'est la հայկական մաչուրը։ Çay? Այդտեղ, դա ուզում, հա։ Լացնե? Համես? La pause. Ah ben je l'ai annoncé, alors, ça a été un peu compliqué parce qu'en fait ils pensaient pas, ils y croyaient pas. Je l'ai annoncé le soir et le lendemain matin je partais dans une agence de voyage pour pouvoir venir en Arménie. Je suis passé par une agence de voyage. Je leur ai proposé de venir, en fait ils ont pas, au départ ils croyaient pas. Et ensuite quand je suis revenu avec mon dossier, avec mon billet d'avion et tout ça, je leur ai reposé la question, j'ai dit vous voulez venir avec moi? Et ils m'ont dit non, je viendrai, on viendra pas. Mais je me mets à côté de toi là-bas. Mais si tu veux, mon fils.
Tu veux ton fils? Moi, je vais monter. C'est la trahison. Je suis revenu, je vais te la voler ta femme, tu vois. Ռեժիս խոսենք հայերեն մի քիչ։ Խոսենք։ Խոսենք, որտեղից ասեմ, ասա։ Pélez John Mariam Gianni. Autre chose, autrement. Alors après, j'en connais pas beaucoup, malheureusement. Hein. Գործերը լավ է։ Ouais. Գործերը լավ է, վատ է։ Schnorr à Calutsion, ouais. Mieux. J'arrive à l'aéroport, je cherche à Yarpi. En fait, c'est là où c'est que je me suis dit, mais imagine, c'est une blague. Et c'est juste à ce moment-là que je me suis dit, imagine, je pourrais très bien être séquestré, ou alors elle pourrait très bien ne pas être là. C'est possible. Et quand j'arrive, que j'aperçois Yarpi qui me fait coucou, à côté d'elle, il y a deux gros types, des colosses. Et bon, je me dis, forcément, c'est ses amis, quoi. Je récupère mes valises, je rentre dans une Lada, la musique à fond, on était tous les uns contre les autres, 5 avec les valises et tout ça, la musique à fond, et ça crie, et ça crie, et ça crie. J'ai dit, ben là, c'est pas un guet-apens, en fait, je crois pas. Et il y a une anecdote, parce qu'en fait, les tables françaises, en fait, il y a énormément de place. En fait, on amène les plats, chacun leur tour. C'est l'entrée. Ensuite, une fois qu'on a mangé l'entrée, on enlève l'entrée, on met le plat de résistance. Une fois qu'on a mangé le plat de résistance, on amène le fromage. Une fois qu'on a mangé le fromage, on amène le dessert. C'est-à-dire que là, ben, il y a tout sur la table. Sauf qu'il n'y a plus de place. Et quand on décide de prendre quelque chose, ben, quelqu'un repose quelque chose à sa place, et finalement, on a l'assiette dans la main, mais on fait comment pour reposer? La troisième fois, j'ai eu l'instinct animal, sans doute. Quand j'ai pris mon plat, j'ai posé mon verre à la place. Մենք միանգամից պսակադրվեցինք Սուրբ Հովհաննես եկեղեցում։ Հարսանիքը եղավ այստեղ հայկական, ասենք, տրադիցիաներով, սովորույթներով, հայկական հյուրերով, ինքը մենակ էր, էլի անեկդոտներով, լիքը հումորներով։ Մենք շատ ենք ծիծաղացել այդ հարսանիքին։ Չէ, լավ էր։ Կարելի ասել, իմ ծնունդներ հրավիրել էին հյուր, ֆրանսիացի հյուրով։ Մենք շատ ուշ եկանք ու ռեժիսորն այդ ամբողջ ճանապարհին ինձ պատմել, որ իր ապա հայրիկը լավ խոհարար է, կտեսնես, գնում ենք, ինքը լավ բաներ է պատրաստած լինելու, ոգևորված էր, շատ ոգևորված էր, հաց չուտենք, որ հանկարծ այնպես լինի, որ պապայի սարքածն ենք ուտելու բան, ու գալիս ենք տուն, տեսնում ենք պապիկը նստած է սեղանի գլխին, շունը ձեռքը, հյուր ունեն, մի կին կար իրենց տանը, ու իրենք հաց էին կերել, ու փշանքներ, հացի փշուններ ու պանիրի ժամանակն էին, հասել էին պանիրին։ Ու եկել այդտեղ ռեժիսորը ոգևորված, պապա ինչ ենք ուտելու, այդտեղ ասեց, բացի թավան կտեսնես, ինչ կա մեջը, նայել կուտեք, թավան բացել դատարկ էր։ Մենք այդտեղ հասկացանք, որ մենք պետք է իրանց հետ հաց ու պանիր ուտենք։ Ես այդտեղից սկսեցի պանիրը սիրել, որտեղ ես ուրիշ ճաշ չունեի, ես դե պետքա պանիր ուտեի։ Իմ առաջի օրվանից մինչև այսօր ես իմ սկեսուր մայրիկ հետ երբեք խնդիր չեմ ունեցել։ Մեր մոտ ավելի բարդ տեսակ, ավելի երկարի ասել, տան թակավոր ինքը ինձ այդպես էլ ասում էր իրան, վերագրում էր մեր սկեսրարը, հայրիկը, որ ինքը ես հայ էի, ինքն էլ սկզբում հայրին լավ չէր ճանաչում, մտածում էր հետամնաց մի ինչ-որ տեղից եմ եկել, հիմնականում ինքը իմ թույլ տեղերը գիտեր, շատ լավ գիտեր, որ հենց ուզում էր ինձ մի բանով, ասենք, ճնշել, մի անգամից Հայաստանն էր, հայերը սենց, հայերը նենց, բայց հետո երբ որ սկսեց ճանաչելը, ի շնորհիվ Լիայի, շատ է Լիային եմ շնորհակալ, Լիայի շնորհիվ, դրանից հետո արդեն սկսեց փափկելը։ Երևի դժվարություն եղել է ֆրանսերեն լեզվի ժարգոնը սովորելը, առօրյա լեզուն սովորելը։ Երբ այստեղ ասենք ֆրանսերեն լեզուն սովորեցրել են, ասենք համալսարանական ֆրանսերենով, գրական ֆրանսերենով, ես այնտեղ կարելի ասել տառապում էի այդ լեզվի համար, որ ես իրենց չէի հասկանում, մենք իրար չէինք հասկանում, իմ ֆրանսերենը իրենց ֆրանսերենը չէր, դա էր, ու հետո դե ամեն դեպքում ֆրանսիացիներ են, իրենք իրենց ապրելու ձևն ունեն, իրենց ճաշերն ունեն, իրենց ասենք սովորություններն ունեն, ու իմն էր, ես պետք է հարմարվեի, ես էի ընտրել Ֆրանսիան, ինքը չէր ընտրել Հայաստանը։
Նախքան հələ առաջարկություն անելը, բա, ինձ ասեց ես քեզ տանել եմ իմ հոբին ցույց տա։ Սիրուն հագնվում եմ, կրունկով կոշիկներ, բան գալիս եմ հետևից, նախ ինքը որից տեսավ այդպես հագնված, զարմացավ, որ ես ոնց է, բայց ես չեմ հասկանում ինչա կատարվում։ Հա, ես էլ ինձանից գոհ նստում եմ մեքենա, որ պիտի գնանք իր հոբին հայտնագործել, հայտնաբերելու, այն ստանում անտառ սունկ հավաքելու։ Հա, ու մենք սունկ ենք հավաքում, ես այդ կրունկներով, որի դուրս եմ գալիս, այդ ամբողջ ճղված վիճակում, որ մեկը տեսներ, կասես աղջիկան ծեծել են անտառում։ Բայց մենք գնացել ենք սունկ հավաքելու։ Je lui ai proposé d'acheter des bottes, moi. Ասում ասեցի, արի բայց ինկաներ առնեմ։ Կամուսությունից հետո, ինքը ինձ ասում բան արեց, բա գնում ենք քեզ սապոկներ առնելու, կոշիկ առնելու, ես էլ ուրախ թե Ֆրանսիայում եմ, բան երևի տանում սիրուն սապոկներ ենք առնելու, գյուղական խանութ, ու ինձ գնել այն կան է ռեզինի սապոկները, այդ ռեզինի սապոկները, որ սունկ հավաքելու համար հեշտ լինի։ Իրիկունոսը լավն եկավ, մեկ է ռեղես ցած չփոշման եք ծաղիկ ջրելուց։ Doucement, hein. C'est la photo dure. La vidéo dure. Raph, tu parles en arrosant mon cœur. Quand tu arroses, tu discutes. Tu parles. Tu parles des choses. Ունենք երկու բալիկ, աղջիկ եւ տղա, Լեա Սյունեն եւ Ռաֆայել Սևանը։ Իրենք երկու անուն ունեն։ Խոսում են հիմնականում ֆրանսերեն, որովհետև տանը բոլորը ֆրանսիացիներ են, դպրոցը որտեղ հաճախում են ֆրանսիացիներ են։ Մենք հայկական համայնք չունենք, եկեղեցին չունենք, որ ասենք այցելենք, գնանք եկեղեցին ամեն կիրակի, որտեղ որ հայերեն կլսեն։ Ես այնտեղ աշխատում եմ туриզմի կենտրոնում, 2006 թվականից ընդունվեցի այնտեղ туриզմի կենտրոնում, ու հետո դիմեցի դատարանին, որ ունենամ դատական թարգմանչի լիցենզիա։ Ու այդ 2013 թվականից արդեն աշխատում եմ եւ туриզմի կենտրոնում եւ դատական թարգմանչի։ Ah non, je suis heureux, hein. Ասում եմ ես երջանիկ եմ։ Je suis très heureux. Ասում եմ ես շատ երջանիկ եմ։ Allez, ma chérie. Je me suis salue. Hein? Je me suis salue, je crois. Tu t'es sali où? Tu sais que maman. Elle chante khale Tata, elle veut ça pour l'arbre pour Ipso quand Ça il sera mort. Oui. Pourquoi? Bah, Mais tu prends la photo. C'est ce que j'ai fait, j'ai mis dans la C'est story. bon? Justement, elle a liké, elle a Hadi kaçım.